ամբողջ իմաստը լինելու է կարմիր գծով այն, ինչ ուրբաթ օրներ, ինչ մեզ մտահոգում է, որովհետև հիմա հավաքվելու են, էլի խնդրել են, որ շատ չհավաքվեն, այստեղ հավաքված բոլոր բժիշկները պատերազմի մասնակիցներ են, մենք երկուսս ևս, մենք երկուսով ընդհանրապես մեր պատերազմը սկսել ենք առաջի օրը, սկսել ենք խրամատում, մենք բոլորիս թաքցրել ենք, որ մենք բժիշկ ենք, մենք ավտոմատը մեր ձեռքին, այ որ օգնեք անունը կասեմ, գրանատամյոտը մեր ուսին, ականանետ թե ինչ, չգիտեմ, թե թնդա, չգիտեմ, կրակել ենք, տանկ ենք խփել, 2 օր հետո պարզվել է, որ մեր անհրաժեշտությունը կա, իբրև բժիշկ, մենք իջել ենք խրամատի կողքը, նկուղ, պատերազմը բոլորդ էլ գիտեք ինչ սարսափելի բան է, պատերազմը խելագարություն է, ու այդ ամենը մենք զգացել ենք պատերազմից հետո, մենք ու բոլոր մեր գոլեգաները, այդ խելագար վիճակից մեզ փրկել են, փորձել են փրկել մեր հիվանդները, մեր ուսանողները ու կարծես ամեն ինչ ստացվում էր, ամեն ինչ լավ էր, պրոֆեսոր Չարչյանի ազատությունից զրկելը նոր խթան հանդիսացավ, նոր խելագարություն մեր մոտ առաջացավ, այն որ սկսել էի մոռանալ, սկսեցի հիշել, թե քանի իմ մարտական ընկերների ծածկել եմ սպիտակ սավանով, քանի ոտք եմ կտրել, մեղքի զգացողությունս նորից նորացել է, որ արկը իմ վրա չի ընկել, այլ իմ կողքը գտնվող իմ մարտական ընկերոջ վրա է ընկել, որի համար մեղավոր եմ ես, բայց ինչն եմ իմ մեղքը չգիտեմ, բայց մեղքի զգացողություն։ Հիմա մենք խնդրում ենք, մեր խնդրանքը մեկն է, մեզ հնարավորություն տվեք նորից հետ վերադառնանք, նորից ամոթենք մեր հիշողությունները թող գնան հեռու, նորից սկսենք աշխատել, մենք ուրիշ ոչ մի բան չենք ուզում։ Այսինքն Արմեն Չարչյանի կալյանավորումը ազդում է ընդհանուր մթնոլորտի Այո, չի կարող չազդել, չի կարող չազդել, մենք երկուսով առաջնագծում այնտեղ, որտեղ մենք չպիտի լինեինք, ես մասնագիտությամբ վնասվածքաբան եմ, մեր դասախոսը մասնագիտությամբ վիրաբույժ է, բայց մենք ստիպված էինք բուժել եւ աչքի հիվանդություններ, եւ գանգի հիվանդություններ, եւ նյարդային հիվանդություններ եւ անոթներ, գիշերը ինչ որ մի ժամ էի գտնում, զանգահարում էի մեր պրոֆեսորներին, ես անչափ շնորհակալ եմ մեր պրոֆեսորներին, անուններ չեմ ուզում նշեմ, ինչի չնշեմ, պրոֆեսոր Մանվելյանին, պրոֆեսոր Գուրգեն Հովանեսյանին, ինչի չնշեմ, պրոֆեսոր Սուրեն Ստեփանյանին, մեր հիասքանչ նյարդավիրաբույժները, նյարդաբանները, ակնաբույժները, Արմեն Չարչյանը ամեն պահ գիշերը նստած սպասում էր, թե ես երբ պիտի զանգահարեմ, դա էլ հասկանում եք, մեր երկինքը մերը չէր, ու մենք չէինք կարողանում կարդանել, ստիպված զբաղվում էինք ամեն ինչով, ու որպեսզի այդ օգնությունը արդյունավետ լիներ, պիտի մասնագետի հետ խորհրդակցեինք, այսքանը։ Նաև նշում էիք, որ Արմեն Չարչյանի հիվանդասենյակի մոտ հերթեր են գոյանում, պահպանվում են այդ հերթերը։ Այո, Որպես հավելում գործընկերոջս հարցին, այսպես տեղեկություններ տարածվեցին, որ Իզմիրյան բժշկական կենտրոնում աշխատանքը պարալիզացված է, հիվանդներին չեն կարողանում սպասարկել, ինչ։ Այսօր մեր բժիշկներից մեկ բժիշկ, անունները չտամ, 6 հատ վիրահատություն է կատարել, հիմա սպասում ենք, որ ավարտի գա, որ չգա էլ ասել ենք մի եկեք, այստեղ ներկա գտնվողներից մի բժիշկ 2 վիրահատություն արել, չկա այդպիսի բան, չի կարող լինել այդպիսի բան, ես անցյալ անգամ էլ իմ խոսքում հնչեցրել եմ, մեզ ոչինչ, մեզ ոչ ոք չի կարող խանգարել զբաղվելու սուրբ գործով, մենք շարունակելու ենք բուժել, շարունակելու ենք բժշկել, այստեղ ամբողջ խնդիրը սիրտ ու հոգին է, մեզ թույլ տվեք, որ մենք բուժենք սրտով ու հոգով,
դուք կարող եք գալ ցանկացած պահի, ով որ ասել է պարալիզացված է, թող չասեն այդպիսի բաներ։ Ես շատ եմ խնդրում բոլորին, բոլոր իմ հայրենակիցներն եմ, բոլորին ես հարգում եմ, սիրում եմ, նույնիսկ նրան, ով իմ հասցեին վատ բաներ է ասում, միևնույն է, ես սիրում եմ, ես կարծում եմ այս երկրին սերն է պետք վերադարձնել ու այս երկիրը, իմ հայրենիքը միայն սիրով կփրկվի, իսկ ով այդ սիրո մեջ պատկերացնում է անասնական կիրքն է հասկանում ուրիշ բան, դա անասնական մտածողություն է, դուք շատ լավ եք հասկանում ինչ եմ ասում, չի պարալիզացվել ոչ Իզմիրյան բժշկական կենտրոնը, ոչ որևէ բժշկական կենտրոն։ Իզմիրյան բժշկական կենտրոնը աշխատում է ամբողջ իր կարողությամբ, նույն կերպ թերևս անհասկանալի Չարչյանի կաբինետի առջև էլի հերթեր են գոյանում։ Այստեղ բացի Իզմիրյան բժշկական կենտրոնի ներկայացուցիչներից որ այլ բժշկական այսպես հաստատությունների Երևանի Մխիթարյացու անվան պետական բժշկական համալսարան։ Հիմա սպասում եք որպեսզի ձեր բոլոր գործընկերները միանան, որից հետո արդեն հայտարարությամբ հանդես։ Այո, սպա մենք 5:10 էինք ժամը նշանակել։ Մենք ոչ մեկին չենք հրավիրել, չենք պայմանավորվել, բայց տհաճ կլինի, եթե ինչ-որ մեկը ու եթե ուշադրություն եք դարձնում, մենք կարող ենք սա առավոտյան անել, կեսօրին անել, բայց մենք ոչ մի օրենք չենք սիրում խախտել, մենք ոչ մի օրենք չենք կարող խախտել, մենք ոչ մի օրենք իրավունք չունենք խախտելու, աշխատանքային օրը ավարտվում է, բոլոր հերթապահները միանշանակ մնում են իրենց հերթապահությունն են իրականացնում, անհրաժեշտության դեպքում այստեղ հավաքվածներից հենց բոլորը ձեզանից ներողություն կխնդրենք, վազելով կգնանք, եթե մեր անհրաժեշտությունը լինի, ես էլ եմ ասում, մենք պատերազմ տեսած բժիշկներ ենք, մեր համար չկա ժամ պատարակ, մեր համար չկա լավ ու վատ մարդ։ Հայտարարության բովանդակությունը կուզենայի լսել։ Ես կարդալ եմ հայտարարությունը, ցանկանում եք կարող որ չկրկնվելու համար թույլ տվեք ամեն ինչի հիմքում ընկած է այն գաղափարը, որ մենք դիմում ենք հորդորանքով, խնդրանքով, պահանջով հատուկ քննչական ծառայության ղեկավարին, ղեկավար թե պետին, դե գրված է, ես հիմա թարս բաներ կասեմ, մենք հավատում ենք, որ մեր երկիրը ժողովրդավար երկիր է, մենք հավատում ենք, որ մեր արդարադատությունը արդար է, մենք հավատում ենք, որ գերակայում է սերը, մարդասիրությունը, մենք հավատում ենք, որ փոքրությունը տեղ չպիտի ունենա Հայաստանի Հանրապետությունում, այստեղ պիտի գերիշխի մեծահոգությունը։ Այ դուք ասացիք, որ ձեր նամակներին մինչ օրս որևէ արձագանք չի եղել եւ որպես այդպեսին չեք էլ սպասում, որ արձագանք լինի, այդ դեպքում ինչպես եք հասկանալու, հա, որ ձեր խոսքը տեղ է հասել, այսինքն ինչ պիտի լինի, որպեսզի պարզ լինի, որ բժիշկների խոսքը հասել է տեղ։ Ահա։ Մենք փորձ չունենք, այնինչ հիմա անում ենք, մենք փորձ չունենք, երևի ուշադրություն եք դարձրել, մենք թաքուն ձեզ էինք դիմում, որպեսզի մեզ ուղղորդեք, ուր գնանք, ոնց անենք, որովհետեւ մենք ձեզ շատ ենք սիրում։ Ես հենց այնպես չեմ ասում, ես ամեն դասախոսության ժամանակ իմ ուսանողին ասում եմ, ես ձեզ շատ եմ սիրում, դուք էլ ինձ սիրեք։ Բժիշկը հիվանդին շատ է սիրում, ու սրա ի պատասխան հիվանդն էլ բժշկին է սիրում։ Ու այս սերը տարածվում է տիեզերքից սեր է վերադառնում, մեզ պետք չի ուրիշ բան։ Ես ամեն նամակի տակ գրում եմ իմ անուն, ազգանուն, հայրանունը, իմ հեռախոսահամարը, հրապարակային երևի տեսել եք համացանցում մեր տեքստը, այս տեքստն էլ կլինի, եթե ցանկանաք ձեզ կտամ, ինչա, տվիչա չէ կոչվում, կտամ, կարող են նույն համացանցով պատասխանել, կարող են մեզ պատասխանել, բայց կարևորը այն է, որ մեր խոսքը տեղ է հասել, որ մեր խոսքը ընդունվել է, որ մեր խոսքը հարգանքի է արժանի, կամ չի։ Քանի բուժ հաստատությունից կան այսօր։ Չգիտեմ,
Ես տեսա Իզմիրյան բժշկական կենտրոն, ես տեսա երկրորդ հիվանդանոց, ես տեսա Անաքեր Զեյթուն հիվանդանոց, չեմ նայել, ես իսկապես չեմ տեսել, եթե դա ձեզ հետաքրքրում է, ինձ թույլ կտաք, տարածել, հա, այս կոչը գալ այստեղ տարածել։ չենք տարածել, տարածվել է։ Չենք տարածել։ Ինչո՞վ։ Facebook-ով Այդ բանից ես չունեմ, դրանից չեմ հասկանում։ Իրոք չեմ հասկանում, միգուցե ձեր ասածն էլ է ճիշտ։ Ես իրոք չունեմ այդ Facebook-ից։ Ես տեղյակ եմ պահել իմ մտերիմներին, ասել եմ նման ցանկություն ունենք, ով ցանկանում է կարող է գալ, շնորհակալ ենք իրենցից, ով չի ցանկանում գալ, թող չգա, եւս շնորհակալ ենք իրենցից, իսկ ձեր Facebook-ը միգուցե չեմ կարող ասել։ Կարծես թե նամակների տարբերություն կա, եթե չեմ սխալվում, խոսքում ասես։ Ինչ տարբերության մասին է խոսքը կարծեք, այսինքն այն որ դատախազություն է ներկայացված մարդու Իմաստը նույնն է, ձևակերպումն է տարբեր։ Իմաստը նույնն է։ Պահանջը նույնն է, խնդրանք, պահանջ, հորդորանքը նույնն է։ Այդ խնդրանք, պահանջ, հորդորանքի իմաստը նույնն է, նպատակը նույնն է, ձևակերպումն է, այլ գտանք հարմար, որ նույն, եթե գրելու ենք այն ժամանակ 4-5 հասցեատիրոջը մի հասցեատեր կավելացնենք, ամբողջ խնդիրն անում է, որ մենք փորձը չունենք, վաղ հանկարծ կարող է հիշենք կամ ինչ-որ ձեզանից մեկը մեզ հուշի, որ մի այլ տեղ էլ պետք է դիմել, իսկապես մենք անփորձ ենք։ Ինչու եք անհրաժեշտ համարում մեկ առ մեկ իրավապահ բոլոր կառույցներին, այսպես ասած, մոտենալ, հանձնել, այս process-ը ինչով եք անհրաժեշտ համարում։ Ինչու է այսպես մեկ առ մեկ։ Իսկ ով ասաց, որ իրավապահ մարմիններին։ Ոչ մեկ։ Առողջապահության նախարարություն, կառավարություն, օրը վերջացավ չկարողացանք աշխատել, հանրապետության նախագահին էլեկտրոնային հասցեով ենք ուղարկել։ Բոլորին։ Այո։ Եվ կհիշեցնեք պահանջը ընդհանուր առմամբ։ Նախորդը։ Չէ, ընդհանուր առմամբ պահանջի մասին, որն է պահանջը եւ ինչ հիշեցում եք։ Ես նոր մեր հարգարժան գոլեգան խնդրեց, ես ասացի, ես կարդալու եմ։ Կարդալու եք։ Պարտադիր կարդալու եմ։ Ես վերջի հարցը տամ եմ։ Այո։ Պարոն Չարչյանի տեղը առողջապահական համակարգում այսօր երևում է։ Այո։ Ինչպես է Պարոն, այդ պարոնը պրոֆեսոր Չարչյանն է, ինձ որ պարոն են ասում, ես մեկ-մեկ վատ եմ ասում, բժիշկը սիրում բառ է, ինչ պարոն։ Պրոֆեսոր Չարչյանը։ Պարոն Չարչյանը Հայաստանի Հանրապետությունում հայկական օրթոպեդիկ դպրոցի հիմնադիրն է, հիմնադրել է օրթոպեդների դպրոց, ունի թիմ, որոնք անում են աշխարհում հայտնի բոլոր վիրահատությունները։ Արմեն Չարչյանը, մյուսները եթե մտածելով են անում, Արմեն Չարչյանի մոտ արդեն այդ գործողությունները ենթագիտակցորեն են իրականում, ու ցանկացած վիրահատության ժամանակ Արմեն Չարչյանը իր կաբինետում նստած, եթե ինքը չի վիրահատում, իր կաբինետում նստած մի փոքր բարդության դեպքում բարձրանում է վերև, օրթոպեդիան երևի գիտեք, երկաթե մեխեր են խփում, շուրուկներ են անում, այդ երկաթե մեխը խփելուց ոսկորը կարող է ճաքել, ամեն ինչ փչանա, ու շատ հաճախ ամենաարեստավարժ օրթոպեդը պատասխանատվություն է ամեն դեպքում, եթե միայնակ լինի կանի, բայց քանի որ Չարչյանը կա, անմիջապես բարձրանում է, այդ մի գործողությունը կատարում է ու չի փշրում ոչ մի բան, դրանցից բացի անվանական իր վիրահատության համար են գալիս հիվանդներ, գալիս են ամեն տեղից, պատասխանեցի երեք։ Հա? Հերթեր ունենք բժշկին սպասող հիվանդների։ Այո, ես անցյալ անգամ ասացի, ձեր դեմքը անցյալ անգամ ես չտեսա, ուրեմն Չարչյանին կալանավորեցին, Չարչյանի կալանավորման օրը
Չարչյանի կալանավորման հաջորդ օրը ընդհուպ մինչև այսօր մի քանի տասնյակ մեր հարգարժան քաղաքացիներ կաբինետի առաջ նստած սպասում են, պարզապես չգիտեն, չեն լսել, իմ նման Facebook-երից հեռու են, ու երբ դե ամեն ինչ չենք ասում, բացատրում ենք, որ այսօր չգնացեք, մենք ձեզ տեղյակ կպահենք, չեն հասկանում։ Սպասում վիրահատության։ Այո, Մարդկանց առողջության խնդիրն է։ այո, ու իրենք չեն հասկանում, թե Չարչյանը ոնց կարող է անտեսել իրենց։ Շատ բաներ չենք ուզում բացատրել։ Չգիտեմ, անդրադարձել եք թե չէ, բայց պրոֆեսորի առողջական վիճակը այս պահին ինչպես է։ Ես պրոֆեսորի մոտ, մենք ոչ մեկս պրոֆեսորի մոտ մուտք չունենք, պրոֆեսորը կալանավորված է, թեև հիվանդանոցում է։ Ես միայն կարող եմ ասել, որ երեք վիճակի կտրուկ վատթարացում է եղել։ Այստեղ եթե չգայի, ես կգնայի հիվանդանոց միջնիկեցելու ու որքան տեղյակ եմ կորոնարոգրաֆիա այսօր կատարվել այն ժողովուրդը, որ ինչ էին ասում դրան, զոնդ որ ասում էին, երեկվա դրությամբ վիճակի զգալի վատթարացում կա, շաքարը չի, գլյուկոզան նորմալ թվերի վրա չի կանգնում, ճնշումը չի նորմալանում, ինչքան էլ Չարչյանին թվա թե ինքը այս ամեն իր կողքով է անցնում, մարդու օրգանիզմը, մարդու մարմինը ունի իր օրենքները, ու այդ օրենքների դեմ ոչ ոք բան չի կարող անել, բոլորս։ Օձը գալիս է, ինչքան էլ իմանաք, ձեր ոտքերը փախնում են, կապ չունի։ Օձ տեսավ, ինչքան զմա խելացի լինեք, ոտքերը ձեզանից շուտ են փախնում։ Եվ ինչ արձագանքներ կան նախորդ անգամվա բողոքի ակցիայի եւ ձեր նամակ դիմումների տարբեր գերատեսչություններին եւ կառույցներին։ Ես նորից ասեմ, ես չեմ դադարում նորից ասելու։ Մենք ուրբաթ օրը աշխատանքի ավարտին ենք։ Մեր հարգարժան գոլեգաները ներկա էին։ Օրվա վերջում մենք նույնիսկ մարդու իրավունքների պաշտպանին 6-ից հետո գնացինք։ Չէր կարող ասել։ Համաձայն եք։ Չէր կարող այսքան շատ պատասխան լիներ, ու մեզ ոչ այնքան պատասխանն է այսօր հետաքրքիր, որքան գործողությունները, որոնք ցույց կտան, որ մեր պետական այրերը հասկացել են սպիտակ քալակավորներին, հարգում են սպիտակ քալակավորներին։ Մեզ պետք չի պատասխան։ Շատ լավ կլինի, որ պատասխանեն, բայց մեզ գործողություն է։ Այդ գործողությունները մեզ պետք են, որ մեր պրոֆեսորը լինի մեր կողքը, մենք բոլորս երաշխավորում ենք, որ նա չի խուսափի ոչ մի բանից, մենք երաշխավորում ենք, որ նա չի խանգարի այդ գործընթացին, խուսափելի ես նույնիսկ չեմ էլ պատկերացնում, թե այդ առողջական վիճակով ուր պիտի գնա, որ նկողում պիտի թաքնվի կամ ինչի համար, դա նշանակում է կորուստ, Չարչյանը այսօր ապրանքանիշ է դարձել անունը, բրենդ է դարձել ու չեմ գտնում տրամաբանություն, թե ինչպես կարելի է մտածել, որ այդ ամենը կարող է մի օրում փչացնի։ Ազատ թողեն, գա իր գործով զբաղվի, դուք ամեն օր այս ձեր խոսափողերը, եթե ձեր ձեռքը չլինի ու ամեն օր հարցեր չտաք, ձեր կյանքը կլինի դատարկ, սա ձեր գործն է, հարազատներս, պրոֆեսի գործն էլ նա է, թող ձեզ թույլ տան միշտ խոսափողով վերցնեք, միշտ հարցեր տաք, միշտ սուրտ հարցեր տաք, սրանով եք դուք ապրում։